99-ի Թուրքիան բերում է 2020 թվականի պատերազմի ընթացքում ամբողջական մասնակցություն ունեցած Թուրքիայի հետ համեմատում եք, նույնն է, մինչև 2020 թվական Թուրքիայի ցանկացած փորձը Միսկի խմբի շրջանակներում անգամ, ոչ թե Միսկի խմբի համանախագահության, Մինսկի խմբի շրջանակներում մեկ բառ Արցախի հարցով խոսելը ստանում էր հայկական դիվանագիտության հակազդեցությունը։ Լավ, հա, ընդունում եմ, իհարկե ճշնամական է, բա ով դրա երկրորդ կարծիքը չի կարող լինել, բա ի՞նչ անենք։ Հավաքվենք, այդքան հարցակվենք 90 միլիոնանոց Թուրքիայի վրա եւ ուզում եմ հասկանամ ձեր տարբերակը ո՞րն է։ Եվ վերջում մի բան եմ ուզում ասել։ Դուք պետք է դուրս գաք քաղաքական դաշտից, ես նկատի ունեմ ընդդիմությանը, եւ ճանապարհ բացեք նոր ընդդիմությանը։